Բարև ձեզ։ Եվ այսպես Վարշավայի հրաժարականը պահանջող ընդդիմությունը կամ ընդդիմության Վարշավայի հրաժարականը պահանջող հատվածը նախորդին դարձյալ հիշեցրեց իր մասին, բողոքի ակցիա դատախալության շենքի մոտ հայտարարեց, որ եկել են ներկայացնելու հաղորդում հանցագործության մասին, նրանք գտնում են, որ Հայաստանի Հանրապետությունը պաշտավոր է ապահովել արցախահայության իրավունքները եւ անվտանգությունը մեկ տարի առաջ տեղի ունեցած ադրբեջանական ագրեսիայի ժամանակ, որը հանգեցրեց Արցախի հայաթափմանը։ Սրան զուգահեռ Հայաստանում շարունակվում են քննարկումները կապված Մոսկվայում ապահանդամ երկրների ղեկավարների խորհրդի նիստի հետ։ Այդ շրջանակներում Հայաստանի Հանրապետության վարչապետ Ռուսաստանի նախագահ հանդիպան և ձեռքբերված պայմանավորվածությունների շուրջ, որոնք վերաբերում են հայ-թուրքական և հայ-իրանական սահմանների պաշտպանությանը։ Ընդդիմության մյուս հատվածը, ինչպես գիտեք, շարունակում է ստորագրահավաքը Եվրամիության անդամակցելու համար այդ հարցով հանրակրվե անցկացնելու համար։ Սա ազատ զրույցն է Ֆրինուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ, բարև ձեզ, բարև ձեզ։ Չէ, մենք հարկադրված ենք նորից կրկին վերստին անդրադառնալ ընդդիմության այն հատվածին, որ պահանջում է վարչապետի հրաժարականը, ես արդեն նշեցի ինչ պահանջներ ունեին, գտնում են, որ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է, բայց չի ապահովել արցախահայության անվտանգությունը, որը հանգեցրել է Արցախի կորստի։ Հիմա նորից երևի թե հարկ է մեկ անգամ էլ հիշել, ինչ տեղի ունեցավ մեկ տարի առաջ դրա մեղավորը պատասխանատուն այսօրվա գործող Հայաստանի Հանրապետության իշխանություններն են, թե Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, ինչպես դա տեղի ունեցավ, ինչու Սոֆիայի փոխարեն ընտրվեց եւ լախը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, անկեղծորեն եմ ասում, ինձ համար արդեն տհաճ է անդրադառնալ այս ընդդիմությանը, չակերտավոր, և նրա պահանջներին, ինչ տեղի ունեցավ մեկ տարի առաջ, կամ ինչ են ասում ես մարդիկ։ Նախ, որ իրենք իրենց շարժումը Կիրանցից սկսում էին, և դրանից առաջ էլ հայրենիք էին փրկում Հայաստանի Հանրապետության ասֆալտները մաշելով, քայլելով, և ամեն անկյունում Լեռնային Ղարաբաղի դրոշը տնկելով, ինչ էին ասում, և ես ինչ էի ասում, ասում եմ, ես մարդիկ և ես խումբը պատերազմի քարոզիչներ են, սիրելի հայրենակիցներ։ Ըստ երևույթին իրենք հիմա շարունակում են այդ տեսակետին մնալ, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է միջամտեր ռազմական գործողություններին Լեռնային Ղարաբաղում, Հայաստանի Հանրապետությունը պիտի ներքաշվեր ռազմական գործողությունների մեջ, և ի վերջո վերջնարդյունքում ես կարծում եմ իրենց դրսի պատվիրատուների ծրագիրը պետք է իրականացվեր և Սյունիքն անջատվեր Հայաստանի Հանրապետությունի Զանգեզուրի միջանց կանոնով, իսկ Երևանում և մերձ երևանյան շրջաններում կստեղծվեր մի գուբերնիա, որի պաշտոնի համար, այդ գուբերնատորի պաշտոնի համար տեսնում ենք, որ բազմաթիվ այսպես թեկնածուներ կան և ընդհուպ միջև կարող է մեկը մյուսի հանդեպ լարվել հանուն գուբերնատորի պաշտոնի, այս մարդիկ սա են ուզում և շարունակելու են սա ուզել։ Կիրանցում էլ, որ ասում էին ոսկեպարով Արցախ, էլի նկատի ունեին սա, որ պետք է գան իշխանության, Ռուսաստանի Դաշնության, այսպես գուցե ակնառու, գուցե քողարկված աջակցությամբ կամ հրահրմամբ հրահրեն նոր արցախյան երրորդ պատերազմ, որի կուլմինացիան կլինի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և պետականության կորուստը։ Ինչ տեղի ունեցավ մեկ տարի առաջ և ինչու։ Որովհետև առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի իշխանությունները իրականությունից կտրված էին, Լեռնային Ղարաբաղի իշխանությունները շարունակում էին պատրանքներով ապրել և կերակրել սեփական հասարակությանը, որ Ռուսաստանի Դաշնությունը տարածաշրջանում խնդիրները կկարգավորի, Ռուսաստանի Դաշնությունը մի սուտ մտայնություն կար իրենց մեջ, որ շուտով Դոնբասում գործողությունները ավարտելուց հետո կտեղափոխվի Արցախ, ստեր էին տարածել ժողովրդի մեջ, որ այ ռուսական այդքան բաղձալի կարմիր անձնագրերը դուք շուտով կստանաք, էլ ինչ ասես, որ արցախցիների գլուխը չմցրեցին և չբթացրեցին այդ ժողովրդին, որպիսի հասնեն իրենց ծրագրին։ Լավ, դա այն ժամանակ, իսկ այն բանից հետո, երբ այդ ամենը տեղի ունեցավ և Արցախը հայաթափվեց, հիմա էլ այդ մտայնությունները։ Դե Արցախը հայաթափվեց, Արցախի հայաթափման մեջ այսպես մեծ վատ առումով ներդրում ունեցած պաշտոնյաները այսօր գտնվում են Ադրբեջանում, ըստ երևույթին պաշտոնյա չկա, Երևանում կա մի
Հավերժ Եվլախ իր ճակատին դաջած նախկին պաշտոնյա, որ այսպես մերթնդմերթ իր մասին հիշեցնել է տալիս. Կան Լեռնային Ղարաբաղի բյուջեն և Լեռնային Ղարաբաղը լվացքատան վերածած որոշակի նախկին պաշտոնյաներ, որոնք ևս իրենց մասին հիշեցնել են տալիս. Եվ այս իրավիճակում գիտեք, ինձ համար ցավ է, որ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները, մեր քույրերն ու եղբայրները են խեղճ ու կրակ մասան, որ Հայաստանի Հանրապետությունում է, մնացել է իրականում անտեր. Բոլորը Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին դիտարկում են իբրև քաղաքական իրենց ծրագրերում մատերիալ, օգտագործման մատերիալ, որ կարող են օգտագործել և դեն նետել։ Այդ թվում նաև այս շարժումը, այս շարժման հետ կապ ունեցող նախկին նախագահները, և ի վերջո եկեք չմոռանանք Լեռնային Ղարաբաղում ինչու տեղի ունեցավ այս ամեն ինչը մեկ տարի առաջ, որովհետև Լեռնային Ղարաբաղում այստեղի ընդդիմության հրահրմամբ տեղի ունեցավ պալատական հեղաշրջում և իշխանության եկավ Հավերժ և Լախցին։ Ու դրանից հետո Ադրբեջանը արդեն չսկսեց խոսել, ցանկություն չհայտնեց խոսելու Լեռնային Ղարաբաղի ոչ լեգիտիմ իշխանության հետ և տեղի ունեցավ այն, ինչ որ տեղի ունեցավ։ Տեսեք, նախորդին ինչ տեղի ունեցավ։ Այս շարժումը, ընդդիմությունը դատախազության շենքի մոտ տարել էր նաև մի խրտվիլակ, հա, իրենց ասելով վարչապետի ես նմանությամբ եւ այլ։ Եվ միևնույն ժամանակ նախորդին Մոսկվայից պետական լրատվամիջոցները սկսեցին տարածել լուսանկարներ Հանրապետության Հայաստանի վարչապետի այդ ԱՊ երկրների խորհրդանիստի շրջանակներում ֆոտոռեպորտաժ իբրև և ակնհայտորեն բոլոր լուսանկարներում ընտրված ամենավատ, հա, այսպես ասենք, դիտանկյունը, ռակուրսը։ Հետո իհարկե պարզվեց, որ եթե վիդեոները նայում ես, դա այլ բան է, բայց այսպես ստացվում է խոնարհում Ադրբեջանի դրոշ և այլն և այլն։ Հիմա այստեղի ես խրտվիլակի պատրաստել տանելը, այդ լուսանկարները, այս համընկնումները պատահական են, թե նույն ձեռագիրն է, նույն կենտրոնում մտածված, իրագործվող, չգիտեմ։ Քանի դեռ այս շարժումը և իր ինքնասառեցված նախկին հոգևորական առաջնորդը պաշտոնապես կոնկրետ անվանական չեն հերքել Կորոչենկոին, ադրբեջանական լոբիստ և պրոադրբեջանական լոբիստ և ռուսական հատուկ ծառայությունների կողմից կառավարվող այդ գործչին, գիտեք, ոթում կարելի է կախել այդ վարկածը և այդ վարկածի հետևից գնալ, բայց մենք չէ, որ պիտի դրա հետևից գնանք, և մի առիթով չի, որ Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանության ներկայացուցիչները հայտնել են, որ կան ուժեր Հայաստանի Հանրապետությունում, ովքեր դրսից ուղղորդմամբ Հայաստանի Հանրապետությունում գործողություններ են իրականացնում։ Այս դեպքը նաև այդ համատեքստում կարելի է դիտարկել, ինչու ոչ, գուցե հենց Լուբյանկայի նկուղից արձակված հրահանգ է, գուցե ռուսները շատ ծանր են տարել իրենց իսկ նախագահի Վլադիմիր Պուտինի Հեյդար Ալիևի շիրմաքարի առաջ ծնկի գալը, շեհիդների պուրակ այցելելը, որ մեր հանրության շրջանում, ոչ թե իշխանության, այլ հենց հանրության շրջանում մեծ այսպես տարածում գտավ և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ևս մեկ անգամ այլևս այդ նկարներից հետևություններ անելով ամրապնդվեցին իրենց տեսակետում, որ Ռուսաստանի Դաշնությունը բնավ մեզ բարեկամ չէ, գուցե սա պատճառը, բայց որ կան Հայաստանի Հանրապետությունում ուժեր, ովքեր իրենց անգամ ներկուսակցական շրջաբերականներում են պտտեցնում, որ կարելի է Հայաստանի Հանրապետությունը դիտարկել, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը սակարկել, կարելի է ինչ-որ Լեռնային Ղարաբաղ խայծը կուլ տալ կամ կերակրել ոմանց և դրանով հասնել իշխանության կամ գուբերնատորի բաղձալի պաշտոնի, ապա այս մարդկանցով պետք է զբաղվեն, պարոն Կիրակոսյան, իմ խորին համոզմամբ, Հայաստանի Հանրապետության ուժային մարմինները, ազգային անվտանգությունը, դա կլինի քնչական կոմիտեմ, չգիտեմ, բայց ուժային կառույցները պետք է զբաղվեն, հատկապես ահաբեկչական այս վերջին գործողություններ պլանավորելու ֆոնին, հյուսիսային տերևաթափով սկսվեց, թե աշնանային տերևաթափ, հյուսիսային տերևաթափ գործողություն բացահայտվեց նախորդ տարի, ուղիղ մեկ տարի անց այսպես բացահայտվեց ևս մեկ պլանավորվող գործողություն ըստ տարածված հայտարարության,
Եվ երկուսի թելերն էլ տանում են դեպի հյուսիս, երկուսի թելերն էլ տանում են դեպի Ռուսաստանի Դաշնություն։ Եվ այս համատեքստում իրականում չեմ ուզում իրականում շեղվել եւ ուղությունը հայաց կսուղել դեպի հեծանի, բայց ամենայն անկեղծությամբ հորդորում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, բարձրագույն իշխանության ներկայացուցիչներին եւ անվտանգության մարմիններին, որպեսզի այս ամենի չիևս հաշվի առնեն։ Գիտեք, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի որպես ստացել եմ տեղեկություն շապատներ առաջ, որ Հայաստանի Հանրապետությունում ինչ-որ վագներական զորամասում ծառայություն անցած նախապատրաստված ահաբեկչական խումբ է բացահայտվել եւ ոչնչացվել, բերմայի ենթարկվել, կալանավորվել։ Հոկտեմբերի 27 տեսած երկիրը, հոկտեմբերի 27 տեսած պետությունը առավել եւս պետքա մի փոքր ավելի զգուշ լինի, որովհետեւ վտանգները իրականում օդում կախված են, դրանք բեմականացված չեն իմ խորին համոզմամբ։ Իսկ ինչ եք կարծում, այսօր 21-րդ դար 2024 թվական այդպիսի տեխնոլոգիաները, մեթոդները, միջոցները աշխատող են, այն է մենք Մոսկվայում այսպիսի լուսանկարներ անենք, տարածենք, ժողովուրդը մտածի, վայ, ես ինչ է անում, և հանրային տրամադրություն փոխ։ Դե գիտեք, հատկապես Թուրքիայի նախագահի հետ հանդիպումից և այդքան շատ քննարկված նվեր գրքից և լուսանկարից թուրքական տան մեջ հանդիպումից հետո, գուցե ռուսները որոշել են կրակի վրա բենզին և յուղ լցնել, սակայն նրանք մի բան հաշվի չեն առել։ Նախ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այնպես չի, որ իրենց աչքերն ուռելա և շնորհակալ են և քաջալերում են Նիկոլ Փաշինյանին Մոսկվա կատարած այցի համար։ Ընդհակառակը, Մոսկվա կատարած այցը իրականում մինչև այցը շատ կոշտ քննադատության է արժանացել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, կոնկրետ շրջանակների կողմից, և դա փարատել է Մոսկվա կատարած այցի արդյունքում ձեռքբերված պայմանավորվածությունը, որ մի փոքր մեղմել է իրավիճակը։ Այնպես չի, որ ժողովուրդը նորմալ է վերաբերվում այդ այցին, առավել ևս այդ այցի ընթացքում ռուսների կողմից տարածվող ինչ-որ ռակուրսից նկարին։ Գիտեք, ես այդ նկարին անգամ ուշադրություն չեմ դարձրել։ Այդպիսի նկար, ինչքան ասես, կարող ենք ուշադրություն չեք դարձրել, բայց այդ հանրային տրամադրությունների վրա ազդում է, թե չէ։ Տեսեք, հանրային հաղորդակցության ոլորտում այսպիսի մի բան կա, որ եթե ինչ-որ մի բան դու նետում ես դաշտ, դրա ակնկալելով ինչ-որ արդյունք, արդյունքները հնարավոր կարող են լինել 4-ը, մեկը ստանում ես այն արդյունքը, որը դու ակնկալում էիր, մյուսը ստանում ես այն արդյունքը, որը ճիշտ հակառակն է քո ակնկալածին, մյուսը որ որևէ արդյունք չես ստանում, մյուսը որ քո ակնկալածի հետ որևէ կապ չունեցող ինչ որ մի բան է ստացել։ Ես ձեր թվարկակցներից երկրորդը եւ երրորդ տարբերակը միքս կանեմ եւ կնետեմ դաշտ։ Նրանք սա նետեցին դաշտ, որը չտվեց ոչ մի արդյունք, նրանք նետեցին դաշտ, որը տվեց հակառակ արդյունք, ասեմ ավելին, որովհետեւ էլի եմ կրկնում, ժողովրդի կողմից Նիկոլ Փաշինյանի Մոսկվա կատարած այցը այնքան էլ չի ողջունվում, մարդկանց մեջ դուրս է գալիս։ Դուք ասացիք չի ողջունվել մինչև մեկնելը, դա փարատվելը, փարատվելը ինչ որ առումով փարատվելը, ինչ որ առումով, դա ինչ որ առումով է, թե էական առումով է։ Խոսքը մասնավորապես այդ համաձայնությունների մասին է, որոնք վերաբերում են հայ-իրանական եւ հայ-թուրքական սահմանների պաշտպանությանը։ Սա ողջունելի քայլ է, ողջունելի է, եւ պետք է Հայաստանի Հանրապետության իշխանություններին քաջալերել եւ ասել, որ սա պիտի լինի շարունակական։ Միայն անցակետի վերահսկողությունը մեր ձեռքը անցնելը սա բավարար չէ։ Սա ինքնիշխանության, սուվերենության ճանապարհին քայլ առաջ է, եւ որի համար անկեղծորեն շնորհակալություն եմ հայտնում օրվա իշխանություններին, որ հաստատակամորեն գնացել են այս օրակարգով, բայց այս օրակարգը պետք է լինի շարունակական։ Սկսել ենք զվարթնոցով, ինչի՞ զվարթնոցով, մինչև այդ էլ հայ-ադրբեջանական սահմանից ռուսական անցակետը, հետո եւ հայ-ադրբեջանական սահմանից, հետո զվարթնոց, հիմա հայ-իրանական սահմանի անցակետ։ Սա պիտի լինի շարունակական եւ Հայաստանի մինչև վերջ, մինչև վերջ, մինչև ամբողջապես ռուսական սապոկի Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գալ, որովհետև գիտեք, ես անընդհատ եմ բարձրացնում այս հարցը 2022 թվականի փետրվարի 22-ից ռուսներն ու ադրբեջանցիներն ունեն դաշնակցային պայմանագիր։ Այդ պայմանագրի մեջ երկու կետ եմ ես առանձնացրել, որից մեկը ցավոք սրտի իրականացրել են, դա ռուս-ադրբեջանական պայմանագրային կետ էր, սեպարատիստների դեմ միասնական պայքարը։ Իսկ ովքեր էին մեր տարածաշրջանում իբրև սեպարատիստներ դիտարկում, Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները։
Եվ երկրորդը ռուսներն ու ադրբեջանցիները այդ պայմանագրի ունեն պայմանավորվածություն, որ պետք է հետախուզական տվյալներ փոխանցեն մեկը մյուսին։ Այսինքն մենք մեր երկրում, մեր ծոցում պահում ենք հետախուզական տվյալներ մեր թշնամուն հանձնողին։ Ես պրոցեսը պիտի լինի շարունակական, եւ այս ուղղությամբ պետք է ազգային անվտանգության ծառայությունը սահմանապահ զորքերի համալրում իրականացնի, դա պետք է բոլոր հնարավոր միջոցներով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին շրջանում տարածել, ընտրել լավագույններին, կրթել, պատրաստել եւ ամբողջությամբ մեր սահմանները վերահսկել։ Սա է։ Շատ լավ, հիմա հասկանալիորեն բոլորիս ուշադրության կենտրոնում, եթե խոսում ենք Մոսկվայից, ԱՊ երկրների այդ խորհրդի նիստից եւ ձեռքբերված երկկողմ հանդիպման արդյունքում ձեռքբերված պայմանավորվածությունից, մենք ավելի շատ իհարկե խոսում ենք սահմանների մասին, հայ-իրանական, հայ-թուրքական, բայց Մոսկվայում տեղի ունեցավ նաեւ մի այլ բան, որը կարծես թե ստվերում մնաց եւ որի մասին առանձնապես շատ չենք խոսում, խոսքը արտգործնախարարների համատեղ հայտարարությունների մասին է, որոնցից երկուսին Հայաստանը չմիացավ, Հայաստանի արտգործնախարարը Ռուսաստանի Դաշնության Պաշտոնյանը կոնկրետ մասնավորապես Տիկին Զախարովան բավականին հուզումնալից հայտարարություններ տարածել, որ Հայաստանը մասնակցել է աշխատանքներին, մասնակցել է եւ չի ստորագրել, այո, սա եւս պատճառը եղել, որ Տիկին Զախարովան եւս մեկ անգամ ընկնի ջղաձգման մեջ։ Հիմա տեսնենք ինչ հայտարարություններ են տրանք, Հայաստանը ինչու չի միացել։ Փոքր հայտարարությունը շարունակենք, կվերադառնանք վարկյաններից։ Ես եմ Սազա Զրուցն Free News-ի եթերում, ես զրուցում եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ, մենք արդեն հասանք Մոսկվայում ԱՊ երկրների արտգործնախարարների համատեղ հայտարարություններին, որոնցից երկուսին չի միացել Հայաստանի Հանրապետությունը, այդ հայտարարություններից մեկը Եվրասիայում անվտանգության ապահովման սկզբունքների մասին է։ Եվրասիայում անվտանգության ապահովման սկզբունքներ։ Անվտանգության խնդիրները, կարծես թե այսպես ասոցիատիվ ասոցացվում են ՀԱՊԿ-ի հետ։ Ինչու է ձեր կարծիքով այս հայտարարությունը ոչ թե ՀԱՊԿ-ի սեղանին, այլ ԱՊ երկրների սեղանին։ Անկեղծորեն գիտեք, պարոն Կիրակոսյան, ինձ մոտ տպավորություն է, որ հյուսիսում նստած առաջնորդները եւ այդ դիկտատորական ակումբի մեծ մասը, չգիտես Հայաստանը ինչի այդ ակումբի մասը կազմում միջև այսօր, դա էլ է հարց, եւ պահանջներից մեկն է մեր կոնկրետ Եվրակովեի նախաձեռնող խմբի այս ԱՊՀ-ից, ԵԱՏՄ-ից ՀԱՊԿ-ից դուրս գալը։ Անկեղծորեն ես չեմ հասկանում, իրենք ում են խրտվիլակի տեղ դրել այդտեղ։ Գիտեք, երբ որ Հայաստանն ու Ադրբեջանն ունեն չկարգավորված հարաբերություններ, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը Ադրբեջանի հետ եւ կոնկրետ հայ-ադրբեջանական հարաբերություններում միշտ կրակի վրա բենզինը լցնողի դերն է ստանձնում, երբ որ այլ հատվածներում կա տակ հակամարտություններ, ի՞նչ անվտանգության մասին է խոսքը։ Առհասարակ այդտեղ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մասով միասնական տեսակետ դուք տեսեք, դե որոշակում են անվտանգության ապահովման սկզբունքները, բայց այստեղ հարցս այն է, թե ինչու ոչ ՀԱՊԿ-ում, այլ ԱՊՀ-ում։ Այսինքն տողատակում չեք տեսնում այսպիսի մի բան, գուցե ես չափազանցնում եմ, չգիտեմ, որ Հայաստանի Հանրապետություն դուք սառեցրել եք ձեր մասնակցությունը, ձեր աշխատանքները ՀԱՊԿ-ում, մենք էլ այս հայտարարությունը կբերենք ԱՊՀ, դուք ԱՊՀ-ին մասնակցում եք, թե գուցե, գուցե, բայց իրականում ՀԱՊԿ-ը ռազմաքաղաքական կոնկրետ բլոկ է, ԱՊՀ-ն չգիտես ինչ դիկտատորների ակում, պարոն Կիրակոսյան, եկեք կոչենք իրենց անունով եւ ինձ համար, եւ որ քիչ առաջ ձեր նախորդ հարցին պատասխանելուց ասի, ժողովուրդը չի ողջունում սա, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը բռնել է ժողովրդավարական զարգացման ճանապարհը, Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական պետություն է։ Հասկանալի է, Հայաստանի Հանրապետության վարչապետին տեսնել Ալեքսանդր Լուկաշենկոյի կողքին, տեսնել Վլադիմիր Պուտինի կողքին, Իլհամ Ալիևի կողքին, էլ ու՞մ անուն է այնտեղ թվարկեմ, Տոկայևի կողքին, որ վարչապետը տարիներ առաջ ՀԱՊԿ մեխանիզմներն էր աշխատեցնում, որ իր քաղաքական ապագան եւ քաղաքական այսպես իշխանությունը պահի ներքաղաքական հարցերի մեջ, այսպես միջամտելով, սա կառույցա, որից պետք է Հայաստանի Հանրապետությունը որ առաջ դուրս գա։ Տեսեք, դիվանագիտական Հայաստանի Հանրապետությունը մասնակցում է կրկին այդտեղ նիստին, դիվանագիտական ճկունություն դրսևորելով ռիսկերը կառավարելու, ռիսկերը չմեծացնելու համատեքստում։ Գիտեք, մենք գալու ամի իրավիճակ ենք հա խոսենք այդ ռիսկերից։
risker, risker aselov, mer shurj amen inch karkavorvi kam hakarak amen inch phluzvi u meng kerkin ankam arzagankogi derum linenk. Ekek mi ankam el meng risk anenk, ekek mi ankam el meng riski dimenk. Efor kochenk anum evramiutyan antamaktsyan harts orakark enk berel ev asmenk ishkhanutyunerin entharash gnatsek ev sekhmek 50000 khagakatsineri zerk. Ես իշխանությունն ասում եմ, եկեք ռիսկի չդիմեին։ Սպասեք, սպասեք։ Հավաքեք, տարեք, հետո նոր կերևատա։ Դե համաշխարհանալը կարծում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դաշտում է եւ արդից օգտվելով կոչ եմ անում այս Եվրաքվեի վերջին հատվածում ստորագրահավաքի ել ավելի ակտիվորեն մասնակցել, որպեսզի մենք օր առաջ պրոցեսը արկախենք եւ հիմա ձեր ասացի համատեքստում չէ, չէ թե ոչ այսպես բան, հա, կտրուկ քայլերով, բայց այն որ Հայաստանի Հանրապետությունը չի միացել նաև միջազգային հարաբերություններում միակողմանի միջոցների կիրառման անթույլատրելության մասին հայտարարությանը։ Ու հայտարարությունը նայում ես, այնտեղ որևէ երկրի անուն հիշատակված չէ, նշված չէ, բայց ակնհայտ է չէ, թե որ երկիրը նկատի է առնվում։ Կրկին եմ ասում, ինձ համար անհասկանալի է նախ մասնակցությունը, առավել ևս անհասկանալի է, երբ որ դու մասնակցում ես, բայց ընդունվելի հայտարարությունների տակ քո ստորագրությունը չես տեսնում։ Կրկնակի անգամ անհասկանալի է ինձ համար հապկում անդամակցության պահպանումը դե յուրե։ ԵԱՏՄ-ի մասով գիտեք, այս իշխանությունների վախերը չափից ավելի մեծ են։ Այս իշխանությունների վախերը չափից ավելի մեծ են։ Միգուցե տեղ-տեղ արդարացված, տեղ-տեղ ոչ այնքան։ Ես շարունակում եմ պնդել, որ այն արդյունքները, որ մենք քաղում ենք ԵԱՏՄ-ը անդամ լինելով, նույնը մի քանի անգամ ավել կարող ենք քաղել առանց ԵԱՏՄ-ը անդամ լինելու։ Տարիներ Հարևան Վրաստանը մեզ օրինակ, Հարևան Ադրբեջանը մեզ օրինակ։ Վրաստանը հլը մի բեր օրինակ, տեսնենք ինչ է լինում։ Դե Վրաստանը ես վերում եմ օրինակ մի պարզ պատճառով, Վրաստանը չլինելով ԵԱՏՄ-ը անդամ պետություն, վրացական գինիները ռուսական շուկայում շատ ավելի թանկ գնով են վաճառվում, քան օրինակ հայկական կոնյակը, պարոն Կիրակոսյան։ Լավ, ԵԱՏՄ-ն բացառապես այդ 14 միլիարդ դոլարի ապրանքաշրջանառությունը, որ նշվում, դա միֆ է։ Հայաստանի Հանրապետությունը չունի այդքան ներուժ, որպեսզի արտահանում իրականացնի 14 միլիարդ։ Ակնհայտ է, չէ՞, որ Ռուսաստանի Դաշնությունը օգուտներ ավելի շատ է քաղում, եւ արչի չափաբաժինը Ռուսաստանի Դաշնության սանկցիոն ապրանքների տեղափոխումն է Հայաստանի Հանրապետության տարածքով եւ ԵԱՏՄ-ի խողովակներով, որպես որ այդ վախերն էլ չափազանցված է ԵԱՏՄ-ի։ Շարունակենք սանկցիաների, պատժամիջոցների այդ անթույլատրության մասին հայտարարության թեման։ Այս թեմայով արտահայտվել է նաև Ադրբեջանի նախագահն, ասում է, արևմուտքի պատժամիջոցային քաղաքականությունը իրավունք չունի գոյություն ունենալ, հատկապես եթե այդ պատժամիջոցները անօրինական են եւ կիրառվում են բոլորովին անհիմն եւ ընտրողաբար։ Մենք կտրականապես դեմ ենք ցանկացած պատժամիջոցների։ Սա սրա տողատակերում ի՞նչ կա։ Արդյոք այն մտավախությունը կամ վախերը չկան, որ Միացյալ Նահանգների եւ հավաքական արևմուտքը իրենց պատժամիջոցներով կարծես թե հողանջում են Ադրբեջանի նախագահի ականջին, որ թակելու են Ադրբեջանի դուռը։ Սա սրա մասին է խոսում։ Ադրբեջանում հակաամերիկյան էս արշավը, հակաամերիկյան էս հիստերիան, որ բարձացվել է վերջին շրջանում, սրա մասին է խոսում, որ ադրբեջանական կողմը ստացել է մեսիջներ մասնավորապես Միացյալ Նահանգների կողմից, որ այդ մեսիջները նաև այսպես հրապարակային են։ Նույն պատժամիջոցների թեմային Ադրբեջանի նախագահ անդրադարձել է նաև սրանից մի շաբաթ առաջ, իրենց ասած, իրենց բառապաշարով Ջեբրայելում հայտարարել է ինձ տեղեկացրին, որ 60 հայամետ կոնգրեսականներ դիմել են ԱՄՆ կառավարությանը Ադրբեջանի նկատմամբ հավելյալ պատժամիջոցներ սահմանելու խնդրանքով։ Երբ նայեցի այդ փաստաթղթին, կռահեցի, որ դրա հեղինակն ու հասցեատերը միևնույն մարդն է՝ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Ակնհայտ է, Ադրբեջանի նախագահը ինքն է ասում, եւ այս համատեքստում, երբ որ մենք ասում ենք պատժամիջոցներ եւ հավաքական արևմուտքը կարող է կիրառել պատժամիջոցների գործիքը Ադրբեջանի նկատմամբ, լուսանցքում է հայտնվել ցավոք սրտի, այստեղ կան բազմաթիվ պատճառներ, ինչի է լուսանցքում հայտնվել։ Լուսանցքում է հայտնվել Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների վերադարձի հարցը։ Տեսեք, իշխանությունները, այո, լուսանցքում են թողել այս հարցը, որովհետեւ ես այստեղ մի պարզ պատճառ եմ տեսնում, որովհետև Լեռնային Ղարաբաղի բնակչությունը, խոսքս չի վերաբերվում իշխանությանը նախքին, այդ նախքին պաշտոնյաներին, նրանք Հայաստանի Հանրապետության պետականության տակ ռումբ դնողներ են։
Ես խոսում եմ բնակչության մասին, ընդեղի մեր հայրենակիցների, քույրերի, եղբայրների մասին, նրանց կոնսոլիդացնող և հավաքական պահանջ ներկայացնող չկա։ Իշխանություններն են ստիպված վարում են փախստականների իրավունքները պաշտպանելու քաղաքականություն, նրանց սոցիալական ապահովության ծրագրեր են ներկայացնում և փորձում են այսպես խնդիրը փակել, բայց իրականում Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների վերադարձի հարցը Ադրբեջանի գլխին հարվածելու համար մահակ է, որը պետք է օգտագործվի գոնե դիվանագիտական սեղանների շուրջ։ Սրա մասին են խոսում Ֆրանսիայի մեր գործընկերները, սրա մասին են խոսում Միացյալ Նահանգները պարբերաբար, հավաքական արևմուտքի այլ խաղացողներ պարբերաբար այս հարցը առաջ են քաշում, և ի վերջո եկեք չմոռանանք, որ Կոսովոյի բնակչությունը 8 տարի անց միջազգային այդ գործիքակազմի կիրառմամբ վերադարձավ Կոսովո, և աշխարհակաղակական այս վայրի վերումներից հետո, և տա աստված, որ հավաքական արևմուտք ես բաց արճակատման մեջ իր հաղթանակն արձանագրի, վստահաբար այս խնդիրը առաջ է գալու։ Տեսեք, այս Մոսկվան, ճիշտ է, մենք նաև դրական արդյունքներն ենք արձանագրում, հա, կապված սահմաններում Հայաստանի Հանրապետության, ազգային անվտանգության ծառայության սահմանապահների ներկայության, այսինքն մեր ինքնիշխանության գործառույթների վերականգնման համատեքստում, բայց որ նայում ենք Մոսկվայում այսպես տհաճ անակնկալների մի շարք էին պատրաստել, լուսանկարները, այս երկու հայտարարությունները Արտգոս նախարարների սեղանին, Լաչինը մշակութային մայրաքաղաք հռչակելը, ընդքեն դա այդ նույն Լաչինն է, որ պիտի ապահովեր կապը Հայաստանի հետ և պիտի Ռուսաստանն էլ անվտանգությունը ապահովեր, անվտանգությունը ապահովեց, կապը ապահովեց, հիմա մշակութային մայրաքաղաք է հռչակում, հա՞։ Դե նորմալ է, նորմալ է, Հայաստանի Հանրապետության իշխանություններն են, կոնկրետ վարչապետն է որոշել գնա, գնացել է, շնորհակալություն կայացված որոշման համար հայ-իրանական սահմանային անցակետի մասով, դա թող լինի շարունակական, շնորհակալություն, որ այս հակաարևմտյան հիստերիկ արշավ ինչի միացել տարածված հայտարարությունների շրջանակում, բայց մնացածը այն ինչ, որ ստացել է անձամբ ինքը և նկարների Հայաստանի Հանրապետությունը, սա այն, որ ասում է, ցանողնել են իրենք, հնձողնել են իրենք։ Իսկ Հայաստանում ինչպիսին է խոսույթը, ինքնիշխանություն, տարածքային ամբողջականություն, Սյունիք, և նկատի ունեմ և քաղաքական խոսույթը, և այսպես ասած գեղարվեստական խոսույթը։ Դե մի որոշ այսպես դերասաններ կամ երկիծաբաններ, ծաղրացուներ վերջին շրջանում փորձեր արել են Հայաստանի Հանրապետության դրոշը առանց Հայաստանի Հանրապետության քարտեզն առանց Սյունիքի ներկայացնելու, առայժմ կսահմանափակվեմ ուղղակի հորդորով, մեղմ հորդորով, մնացածը մեր հայրենակիցները ավելի փակագծերն ու չակերտները կարող են բացել, հանդիպելիս ավելի լուրջ հորդորներ ուղել, հորդորել, որ այսպիսի գործողություններ որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում չիրականացնի, անկախ նրանից, թե դրա համար ինչ մատուցման ձև է ընտրվում, երկիծանքը, չգիտեմ, նկարչությանը տիրապետելը, հոգևոր կապի մեջ լինելը, Աստծո հետ հաղորդակցվելը, ուղիղ Աստծո կողմից ցուցումներ ստանալը, մի այդպիսի խեղկատակ էլ կա դաշտում, անկախ ամեն ինչից որևէ մեկը թող չափերը չանցնի։ Սյունիքը Հայաստանի Հանրապետությունից կտրել և դա ներկայացնել իբրև, չգիտեմ, երկիծանք, քաղաքական արշավ, ներքաղաքական հարցերում շահարկման առարկա, սա դավաճանական ակտ է սեփական երկրի և սեփական ժողովրդի նկատմամբ, և սա չափերն անցնել է իրականում։ Մինչև COP29-ը ինչ-որ բան ստորագրելու հնարավորություն կա թե չկա, Հայաստանը հայտարարում է, որ մենք պատրաստ ենք այս ամիս ստորագրել համաձայնեցված կետերով, Ալիևը ասում է, որ պայմանագիր չի ստորագրվի, քանի դեռ համաձայնեցված չէ ամբողջը, ընդ որում սա էլ ասեմ միանգամից, Ադրբեջան զինված ուժերում որոշակի նկատելի բարձր մակարդակներում կադրային փոփոխություններ են տեղի ունենում, իսկ փորձագիտական շրջանակներում արդեն ավելի շատ խոսում են ոչ թե լայնածավալ պատերազմի հավանականության, այլ այսպես ասած հատուկ ռազմական գործողության, բլիցկրիգային ինչ-որ մի բան։ Զրոյական եմ համարում հավանականությունը մինչև COP29-ը և COP29-ի շրջանակում
փաստաթղթի ստորագրման։ Ինքնանպատակ որպես ունենալ թուղթ ստորագրված, գուցե հնարավոր լինի, գուցե Ադրբեջանը միջազգային հարության աչքերին թոս փչելու համար գնա նաև դրան, բայց ակնհայտորեն Ադրբեջանի նախագահը չի հետապնդում տարածաշրջանում խաղաղություն հաստատելու օրակարգ։ Ակնհայտորեն Ադրբեջանը սպասում է Միացյալ Նահանգներում իրադարձությունների զարգացմանը, ակնհայտորեն Ադրբեջանը նախապատրաստվում է COP 29-ի բարձր մակարդակով կազմակերպման, իրականացման, ավարտման ու դրանից հետո որոշակի գործողություններ ապլանավորում։ Դրա մասին է խոսում նաև Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը, եւ մի անգամ չի, որ Արարատ Միրզոյանը սրա մասին բարձրաձայնել է, եւ սա վտանգ է Ադրբեջանի կողմից հիմա էլ ամենօրյա մի քանի օրյա այսպես դաթարներով ռեժիմով տարածվող կեղծ ստահոտ հայտարարությունները, որ Նախիջևանի հատվածում հայկական կողմը խախտել է զինադադարը եւ կրակել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, սա խոսում է մի բանի մասին, որ հող անախապատրաստում Բաքուն, այո, բլից կրիգային ճանապարով այդ ծաղրածուները, որ փորձում են երկիծանքով ներկայացնել, Սյունիքը կտրել Հայաստանի Հանրապետությունից եւ Ադրբեջանի եւ Ռուսաստանի ծրագրերում սա կա, սա ակնհայտ է։ Այ ի՞նչ է անում Հայաստանի Հանրապետության իշխանությունն է համատեքստում։ Հիմա եկեք ամենակարևորին առադառնանք։ Շատ լավ, արտգործնախարարը բարձրաձայնում է, վտանգը կա, վտանգը նկատելի է, եւ ի՞նչ է անում իշխանությունը։ Աստված մի արասի, եթե այդպիսի մի գործողության գնաց Ադրբեջանը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ինչպես են մեզ ՀՀ քաղաքացիներից բացատրելու հապկում մեր անդամակցությունը, այդ սառեցված, չսառեցված, դե ֆակտո դե յուր են դնենք մի կողմ, Հայաստանի Հանրապետությունը դե յուր է հապկանդամ, ինչի՞ է շարունակում հապկանդամը, ինձ համար այնքան էլ հասկանալի չի, ինձ համար քանի դեռ իշխանությունը կոնկրետ չկողմնորոշված քաղաքականություն ավարում, եւ դա ներկայացնում է ինչ-որ իբրև բալանսավորող քաղաքականություն հանուն բալանսավորված հարաբերությունների, դուք խոսք տանում եք դեպի ԵՄ-ը, Եվրաքրեական։ Ես հարց եմ բարձրացնում հռետորական, գուցե սրանով էլ կարող ենք ավարտել։ Արտգործնախարարը այսպիսի հայտարարություն անում, որ կա վտանգ, եւ սա քաղաքական դաշտում գործող բոլոր խաղացողների համար է այս հայտարարությունը։ Եվ հարցը հռետորական. Ինչ ենք մենք անում, ինչ ենք անելու դրադիմաց առնել։ Բանակը, բանակը միշտ պիտի ուժեղացնի։ Ձեռք ենք բերում սպառազինություն, սպառազինություն, քանի դեռ Ադրբեջանը մեր շուրջ զինվում է, Իրանի հետ։ Պիտի աշխատենք բոլորի հետ, բայց ինչպե՞ս։ Այդ որ խոսում են բալանսավորված արտաքին հարաբերություններից, արդյոք մեր հարաբերությունները արտաքին խաղացողների հետ բալանսավորված է կամ բալանսավորվող գործողություններ իրականացվում են։ Քանի դեռ Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է, քանի դեռ Հայաստանը ԱՊՀ դիկտատորների կլուբի անդամ է, քանի դեռ Հայաստանը ԵԱՏՄ-ի անդամ է, քանի դեռ Հայաստանի Հանրապետության ռազմավարական գործընկերը ըստ փաստաթղթերի դե յուրե Ռուսաստանի դաշնությունն է, բալանսավորված արտաքին քաղաքականության մասին խոսելը ցնդաբանություն է։ Այս բալանսավորող քաղաքականության մասին խոսելը ենթադրում է գործողություններ, ՀԱՊԿ-ից դուրս գալ, ԵԱՏՄ-ից դուրս գալ, որը կբերի բալանսավորված քաղաքական նման դուք մի անգամից կոնկրետ կտրուկ քայլեր եք ակնկալում Հայաստանի, դե կտրուկը հիմա չի, մենք չենք ասում հարակվել, հիմա մենք ասում ենք մենք հապկում ենք, եթե հապկի աշխատանքներին չես մասնակցում, հասկի զորավարություններին չես մասնակցում, հապկի ֆինանսավորմանը չես մասնակցում, հապկի ներկայացուց չունես, հապկի ֆինանսավորմանը չես մասնակցում, էլ հապկիս դուրս գալը քանի տեսակ է լինում, հապկիս դուրս գալը մի տեսակ է լինում, Հայաստանի Հանրապետության վարչապետը ըստ ՀԱՊԿ կանոնակարգի 6 ամիս առաջ, այո, այդ դիմումը նախապատրաստում է, կամ գուցե արդեն ես այդպիսի թեզել ունեին այդ ազդաստ, ու շարունակում եմ դրան դա պնդել, որ վարչապետը իր աշխատասեղանում դարակի մեջ գրած, ստորագրած այդ որոշումն ունի առանց ամսաթվի նշման, ինչի՞ չի հրապարակում, երևի կոնկրետ պատճառներ կան չհրապարակում, այո կան, այո կան, այո կան, իսկ ով ասում որ տեղյակ չենք, Լավրովը դրա մասին բացահայտ է խոսել, եթե դուք ՀԱՊԿ-ից դուրս գաք, մենք ձեզ ԵԱՏՄ-ից դուրս կշպրտենք, ու այս իշխանությունները վախենում են ԵԱՏՄ-ից դուրս գալուց կամ ԵԱՏՄ-ից մեզ դուրս թողնելու, վախեր չկան, դե գիտեք վախեր, եթե այդ վախերը տնտեսական եւ ֆինանսական են ու
սպասարկում են որոշ նախկին եւ ներկա խոշոր սեփականատերերի կամ օլիգարխիկ շրջանակների շահեր կան համաձայն եմ եթե մենք խոսում ենք վախերից որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կրկին անգամ թշնամու գնդակի բերան չտանենք կրկին անգամ զոհեր չտանք հանուն ոչնչի կրկին անգամ Սյունիքը հարվածի տակ չտնենք այստեղ Վախերի շրջանակում հապկից դուրս գալը, պիտի հապկից դուրս գանք, որ այդ վախերը փարատվեն. Իզուր չնշեցի, եթե Աստված չանի Ադրբեջանը գնա գործողությունների, այս իշխանությունները բարոյական, մարդկային, իբրև պետական գործիչ, ինչպես են ներկայանալու հանրության ու ինչպես են սա բացատրելու, ես անձամբ որևէ բացատրություն այդտեղ չեմ կարող ընդունել. Քանի դեռ հապկը, հապկում Հայաստանը դե յուրե անդամ է. Դուրս եկեք դե յուրե անդամությունից, դուրս կթողնեն ԵԱՏՄ-ից, շատ լավ է գուցե ադամանդ բերող, արտահանող, տանող, բերող այդ չարչիների, մեծ մասշտաբի չարչիների շահերը ոտնահարվի, բայց մեծամասամբ Հայաստանի Հանրապետության շահերը այդտեղ սպասարկվում է եւ Հայաստանի Հանրապետության շահերից եւ դիմեք Եվրամիության անդամակցելու համար։ Այո, շնորհակալ եմ, շնորհակալ։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ, կհանդիպենք։